ԱՄՆ-ի քարտուղարության, մամուլի քարտուղարի առաջին տեղակալ Վեդանտ Պատելը, ըստ հայստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունների, Ադրբեջանի հետ սահմանի վաղաժամ կետ սահմանագծման անհրաժեշտության մասին հայտնել է, թե Ամերիկայի Միացյալ Նահանգների Պետդեպարտամենտը հատուկ ուշադրություն է դարձնում Ադրբեջաննահայկական սահմանի սահմանազատմանը continuing to monitor the ոչ միայն Պետքարտուղարը Էնթոնի Բլինքենը կենտրոնացած Ադրբեջանա-Հայկական սահմանի սահմանազատման քննի վրա, այլև Սամի Հարցը, որին մենք շարունակում ենք մեծ ուշադրություն դարձնել։ Սա այն է, ինչ ոչ միայն Պետքարտուղարը, այլ նաև Պետքարտուղարի օկնական Օբրայենը նաև ավագ համակարգող Բոնոն շարունակում են կենտրոնանալ դրա վրա, փող գործակցելով համապատասխան կողմերի հետ։ Հայաստանում Մեծ Բրիտանիայի Արտակարգեբլիա Զորդես թե խաղաղության գործընթաց կա եւ մեծ բրիտանիան պատրաստ է աճակցել երկու երկրներին որเปզին նրանք կարուցողական ձևով գտնեն երկու կողմերի համար ընդունելի լուծումներ առայժմ կա խաղաղության հաստատման գործընթաց պետք է օգտվել դրանից հանդրաժեշտը աճակցել կողմերի միջև երկխոսությունը եւ ապաօովել ամուր լուծում կարող են հարցեր լինել այն մասին թե որ հարթակն է ավելի արդյունավետ բայց դա պետք է որոշեն կողմերը հավանական ակտիվ է արևմուտքի մասնակցությունը այդ թվում ԱՄՆ-ի կողմից Թուրք քաղաքագետ Մուստաֆա Այդը նել հայտնել է, որ Թուրքիայի արտաքին քաղաքականության օրակարգում Հայաստանը 10-րդ տեղում է, առաջին տեղում հարաբերություններն են Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ because ոչ փոքր պաշտոնապես հարաբարակայնորեն Թուրքիայում Հայաստանը չի քննարկվում։ Դա տարբերվում է նրանից, ինչ կար 10-15 տարի առաջ։ Թուրքիայում նման դիսկուրս չկա։ Շատերն այդ հարցը դիտարկում են միայն Հայաստան-Ադրբեջան-Թուրքիա եռանկյունում։ Շատերը ցանկանում են հասկանալ, ինչպես է stolagervelul խաղաղության պայմանագիրը Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ եւ stolagervelul է արդյոք Թուրքիայի համար կարեւորը ռազմավարական կապն Ադրբեջանի հետ։ Դա անկնառ քարերից մեկն է Անկարայի համար, որpesi Թուրքիան վերածվի է գրական առումով Ադրբեջանը ավելի կարևոր է Թուրքիայի համար, քան Հայաստանը։ Նիկոլ Փաշինյանն ելույթ ունենալով Արցանց անցկացվող հանուն ժողովրդավարության երրորդ գագատնաժողովին հայտնել է, որ Հայաստանը հarctakmanə ընդարկվել որոշ արտաքին եւ ժողովրդավարական ուժերի կողմից ռազմական ու հիբրիդային միջոցներով, որոնք ուղղված են ոչ միայն նդեմ հայաստանի տարածքային ամբողջականությանն ու անկախությանը, այլև ժողովրդավարությանը։ Եվ մենք որոշեցինք միանալ միջազգային քրյական դատարանի պաշտպանելու համար մեր անկախությունը, տարածքային ամբողջականությունը եւ ժողովրդավարությունը։ Հավատարիմ լինելով Ադրբեջանի հետ խաղաղ գործընթացին, Հայաստանն իր անվտանգությունն առաջին հերթին տեսնում է տարածաշրջանում իր հարևանների հետ եւ դրա սահմաններից դուրս խաղաղակցության եւ համագործակցության մեջ։ Այս պիսով Հայաստանի Հանրապետության Կառավարության Կոմիտեի ներկայացված Խաղաղության խաչբերուկ նախագիծը նպատակ ունի նպաստել հարավային Կովկասի անվտանգությանը, կայունությանը եւ խաղաղությանը։ Սփյուռքաշինյանի այդ նախագիծը համագործակցության միջոցով տարածաշրջանում կայուն խաղաղությանն ու անվտանգությանը նպաստելու հայաստանի կառավարության հանձնառության եւս մեկ ցուցիչ է Հայաստանն ակնկալում է միջազգային համդրության այդ թվում ՆԱՏՕ-ի հաստատակամ աջակցությունը հայ-ադրբեջանական խաղաղության գործընթացին, ինչպես նաև կարգadrank-ի ու սպառնալիքի քաղաքականության մերժումը։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտամբերգը Հայաստանում է։ Վարչապետ Հյուսիս Ատլանդյանի դաշնքի ղեկավարինը ներկայացրել զորքերի հայլային հետքաշման սպառազինությունների փոխադարձ վերահսկման ճահարցակվելու մասին պայմանագրի ստորագրման Պաշտոնական Բաքվի կողմից ոչ որոշ դրական արձագանքի չարժանացած։ Առաջարկները։ Վերահաստատում են մազմիցիուս խնճեցած պատրաստակամությունը կարգավորելու Ադրբեջանի հետ հարաբերությունները բարձրագույն մակարդակում համաձայնեցված երեք սկզբունքների հիման վրա։ Այն է՝ միմյաս տարածքային ամբողջականության ճանաչում Ալմատայի հర్చակագրի հիման վրա, համայն Ալմատայի հర్చակագրի Հայաստան-Ադրբեջան միջպետական սահմանի սահմանազատում վերականգնելու համար 1991 թվականի Խասան փլուզման պատینګ گوئیություն ունեցած սահմանը երկու հարաբեությունների միջև ինչպես նաև տարածաշրջանային ինտեգրացվածկների ապահով շրջապակումը դրանց անձնական երկն ինքնիշանության եւ իրավազորության հարգում։ Նիկոլ Փաշինյանն ընդգծել է, ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի այցը լավ հնարավորություն է քարտիքներ փոխանակելու, ինչպես Հայաստանը ՆԱՏՕ համագործակցության, այնպես էլ տարածաշրջանային ու գլոբալ կայունության ու անվտանգության ղեկավարման դիտանկյունից։ Մենք շահագրգռված ենք շարունակելու զարգացնել արքա քաղաքական երկխոսությունը եւ online-նելու գործընկերությունը դաշինքի ինչպես նաև առանձին անդամ պետությունների հետ։ Հոսո ենք, որ Հայաստանը ՆԱՏՕ համագործակցության նոր ձևաչափը անհատապես հարմարեցված գործընկերության ծրագիրը շուտով կհաստատվի։ ՆԱՏՕ-ն իր հերթին աջակցում է Հայաստանի ինքնիշխանությանը, տարածքային ամբողջականությանը եւ խաղաղության ցկումներին։ Ասել Ստոլտենբերգը Հայաստանը վաղուց է ՆԱՏՕ-ի գործընկերը դրական եմ գնահատում Ձեր ներդրումը ՆԱՏՕ-ի առաքելություններին ու գործողություններին մենք քննարկեցինք հարավային Կովկասում կայունության կարևորությունը այն կարևոր է եվրոատլանտյան անվտանգության համար քանի որ հիմա կանգնած ենք ավելի վտանգավոր աշխարհի արջի այսօր Հայաստանն ու Ադրբեջանը հնարավորություն ունեն տևական խաղաղության հասնելու երկառ┴տև հակամարտությունից հետո կոչ եմ անում երկու երկրներին համաձայնության հասնել որն ուղի կհարթի հարաբերությունների կարգավիճակը որ ման համար։ Ստոլտենբերգը բարձր է գնահատել Նիկոլ Փաշինյանի անձնական առաջնորդությունը, որը հստակ արտահայտում է խաղաղության օկտին եւ ժողովրդավարության արժեքներին հավատարմությամբ։ Նախան Երևան գալը, ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը, Բաքվում եւ Թբիլիսիում է ելել։ Belgame-ի քաղաք-բրյուսելում մարտի 20-ից 22 22-ն անցկացվող միջխորթարանական միության Բեհաժոգովի 11-րդ Լիագումար նստաշրջանի բացմանը ելույթ է ունեցել ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Իր ելույթում խորթարանի ղեկավարն անդրադարձել է Լեռնային Ղարաբաղի ժողովրդի էթնիկ զտմանը, ադրբեջանում պահվող հայ գերիների խնդրին, անհետ կորած անձանց վերաբերյալ տեղեկատվության դրամադրմանն ու տարածաշրջանում մշակութային ժառանգության պահպանության նպատակով ՅՈՒՆԵՍԿՕ-ի առաքելություն ու Մաքի դասակարգмам Թուրքիան ընդգրկվել է տարեց բնակչություն ունեցող երկրների շարքում։ Մաքի սանդղակի համաձայն ժողովրդագրական առումով ծեր են համարվում այն երկրները, որտեղ տարեցների մասնաբաժինը ընդհանուր բնակչության 10%-ից ավելի է։ Մաքիի բնակչության հիմնադրամի տվյալներով աշխարի բնակչությունն արագորեն ծերանում է։ Փորձագետների կարծիքով 2030 թվականին Թուրքիայի տարեց բնակիցների թիվը կհասնի 12.9%-ի, 2040 թվականին 16. 3%-ի, իսկ 2060 թվականին երկրի ընդհանուր բնակչության 22.6%-ը Ռուսաստանի Կենտրոնական Ընտրական Հանձնաժողովը Վլադիմիր Պուտինին պաշտոնապես հայտարարել է Ռուսաստանի ազգահաղական ընտրությունների հաղթող։ Կենտրոնական Ընտրական Հանձնաժողովի նախագահը հ հրափարակել է արտասամանում Ռուսաստանի Դաշնության քաղաքացիների քվեարկության արդյունքները, ըստ որոնց Պուտինը ձայների մեծամասնությունը ստացել է Հայաստանում, Գերմանիայում, Էստոնիայում, Լատվիայում, Ավստրալիայում։ Այս արդյունքների Հայաստանում ծածված ընտրատեղամասերում Պուտինի օկտին քվեարկել է 54.7%։ Կենտրոնական Ըն Կביարկելու նպատակով Հայաստանն եկել նաև Ռուսաստան մեկնած ռելոկանտներ, քանի որ Ռուսաստանի Դաշնությունը պաշտոնական թ빌իսիի հետ դիվանագիտական հարաբերություններ չունի, ուստի այդ երկրում ընտրատերամասեր չեն մבացվել։ Պաղեստինը պետք է իսرائیլից առանձին պետություն ունենա, բայց առանձին բաց ուժերի սայեական քայլ կլինի դեպի խաղաղություն, այս մասին հայտարարել է Գերմանիայի Դաշնային կանցլեր Օլավ Շոլցը։ Գերմանիայի կանցլերը հավելել է, որ Բերլինը, Բրյուսելը, Վաշինգտոնը եւ շատ այլ երկրներ ակտիվորեն առաջ են մղում երկու պետության գաղափարը, քանի որ դա անհրաժեշտ է հակամարտությունը լուծելու համար։ Իհարկե, բանակցությունների միջոցով եւ ճարձե, որ խոսքը մի պետության մասին է, որը չի ունենա սեփական զինված ուժեր, ասել է Ռուստինի ազգային վարչակազմում բարեփոխումների հրատապ անհրաժեշտություն կա։ Առնվազն 17 տարի այս կառույցի համար ընտրություններ չեն անցկացվել։ Ուկրաինայում ռազմական դիմադրությունում Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի ապարտությունը կյանքի եւ մահվան հարց է համայն ժողովրդավարական աշխարհի համար։ Այս մասին իր ուղերձում ասել է Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին, նա նշել է, որ երբ Պուտինը ապարտեվի ժողովրդավարական աշխարը գալիքսերնդի համար լավ հերանկար կունենա, մենք պետք է տոկուն լինենք տարբեր մարտահրավերների առաջ, որเปզի հաղթահարենք Պուտինին եւ չհայտնվենք այնպիսի վիճակում, երբ արևմուտքի ուժի վերաբեր Զելենսկին նա հավելել է, որ հանդիպել է Ամերիկայի Միացյալ Նահանգների Նախագահի Ազգային Անվտանգության Հարցերի Խորհրդական Ջեյք Սալիվանի հետ։ Ես երախտապարտ եմ իմ ազգին եւ ժողովրդին Ամերիկայի աջակցության համար, եւ կենսական նշանակություն ունի, որ ամերիկյան ղեկավարությունը հաստատակամ մնա միջազգային իրավունքի ղերակայությունը պաշտպանելու գործում, ասել է Ուկրաինայի նախագահը։ Ամերիկայի նախնական ամերիկայի նախագահ Джо Բայդենը ճաղարկել է մոտ 6 միլիարդ դոլար ուսանողական ապարտքը 78000 հանրային ճարայողի համար՝ հայտնում է Reuters.com-ը։ Խոսքն ուսուցիչների, բուժքույրերի եւ հրշեժների մասին է։ Նրանց ուսանողական վարկերը ներվել են 2007 թվականին ստեղծված հանրային ճարայողի ներման ծրագրի շրջանակում։ Ծրագիրը ստեղծվել է ներելու պետական ճարայություն անցած ամերիկացիների ուսանողական ապարտքերը։ Հանրային ճարայության բոլորտի այս աշխատակիցներն իդենց կարիերա նᱹվիրել են իդենց համայնքներին Կան ցախողումների պատճառով նրանք երբեք չեն ստացել այն օկնությունը, որին իրավունք ունեին օրենքով, ասում է Բայդենի հայտարարության մեջ։ 2023 թվականի հունիսի դրությամբ մոտ 43.4 միլիոն ԱՄՆ ուսանողական վարկ ստացողներ ունեցել են 1.63 տրիլիոն դոլար չմարված վարկեր, ասում է ուսանողական օկնության դաշնային գայքում։ Եվրամիությունն ու Ուկրաինան փոխանցել են 4.5 միլիարդ եվրոյի չափով բյուջետային օկնության առաջին տրանշը, մինչև 2027 թվականը 50 միլիարդ եվրոյի ծրագրի շրջանակներում, հայտնել է Ընդլայնման և Հարևանության քաղաքականության հարցերի Եվրահանձնակատար Օլիվեր Վարհեին, Եվրամիություն-Ուկրաինա ասոցիացման խորհրդի նիստի ավարտին կայացած մամուլի ասուլիսում։ Եվրամիութիան անդամ դառնալու Թուրքիայի ռազմավարական տեսլականը մնում է ուժի մեջ, սակայն Եվրամիութան կողմից չկա տեսանելի քաղաքական կամք նման երկխոսություն վարելու համար։ Այս մասին հայտարարել է Հանրապետության արտգործնախարար Հաքան Ֆիդանը փոխանցում է ՏԱ, Թուրքիան շարմնակում է տեսնել ինքնիշխան Եվրոպայում, ինչպես ավելի վաղ հաստատել էր մեր նախագահը, Եվրամիութան անդամակցելու Անկարայի ռազմավարական տեսլականը չի փոխվել։ Միգուցե մēs համար ավելի հեշտ է զարգացնել հարաբերությունները Եվրամիութան հարաբերությունների զարգացումը կապված է կոնսենսուսային որոշումների ընդունման հետ ասել է Ֆիդանը Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի լուսանկարիչ ինստագրամյան էջում երկու լուսանկար է հրապարակել, որոնք արվել են երկրի ռեկավարի բռնցքամարտով զբաղվելու ժամանակ։ Սևոսպիտակ կադրերում Ֆրանսիայի նախագահը ցոցադրում է տպավորիչ մկանները, գրում է BBC-ին։ Ինստագրամյան որոշ օկտատերեր ընդհանրել են, որ լուսանկարները կարող են մշակված լինել։ Մեյուսները կատակել են եւ նկարին տվել քաղաքական մեկնաբանություններ։ Ձերջ կառուցված ակադեմիական քաղաքը շարունակում է քրքեր բորբոքել։ Մասնագետները մտাভাবություն ունեն, որ Բուհերի տեղափոխումը եւ միավորմանը կառավարությունը հիմնովին կանդելու է բարձրագույն կրթության եւ գիտության համակարգը։ Երևանի Կոմիտասի անվան Պետական Կոնսերվատորիայի դասախոս Արմեն Հարությունյանի դիտարկմամբ ակադեմիական քաղաքի գաղափարը լավն է, ընդեռված մեթոդներն է սխալ։ Այն կլաստերը, <Klaster>, որ ցանկություն կա ստեղծել 17-րդ հաղամասում, այդ կլաստերը արդեն ստեղծված է Խաղակի կենտրոնում եւ Երևանի կոնսերվատորիա, NPSC, որ հենց այնպես ստեղծվել է այդ տեղում։ Ինքը իրենից ենթադրում է ճյուղավորում Այդ յուղավորումն է, ֆիլարմոնիայի շենքը, օպերայի շենքը, կոմիտասիանը գրող կամերային երաշխության տունը։ Հարությունյանի վստահեցումը Երևանի կոնսերվատորիան դեռևս 40-ականներից է համարվել առաջնակարգ բուհերից մեկը, ուստի հակելով այն մորացության ենք տալու այդ կառույցում ստեղծված կրթական նվաճումները։ Ես միշտ կողմնակից եմ նրան, որըսի ստեղծել մի բան, նոր հետո մտածել թե ինչ կարելի է անել նախկինի հետ չստեղծած որևէ կառույց որևէ շենք որևէ օթի մեջ գաղափարով փորձել ուղակի մարդկանց ուղեղները այլ ուղությամբ տանել Չգիտեմ ինչին է նվիրված այս խոսակցությունը։ Կրթության ոլորտի ֆորցագետ Ատոմ Մխիթարյանն էl ընդգծում է՝ միջազգային ասպարեզում չկա նման փորձ, երբ որևէ երկրում պետական կամ ոչ պետական բուհեր փակվել կամ միավորվել են մեկ բուհի շրջանակում։ Նման անհրաժեշտություն միայն առաջանում է այն համալսարանների դեպքում, որոնք ուսանողների թվի աճի հետ կապված ունենում են տարածքի խնդիր, սակայն Հայաստանի դեպքում հակառակ պատկերն է մեզ մոտ սանողների թիվը 2-3 անգամ աճել է եթե համեմատենք խորթային վերջին տարիների հետ Դանը շնորակում է, որ մեզ մոտ նույն համասարանները կարող են մի քանի անգամ հիմա ավելի շատ ուսանողներ տեղավորել եւ նմանատիպ խնդիր ընդհակառակը չի առաջանա։ Վարչապետի հայտարարությունն այն մասին թե այս պահին չունենք ոչ մի բուհ, որ եվրոպական չափանիշերով հավաստագրվի ու ուստանա բուհական գործունեության լիցենզիա, Մխիթարյանը որակեց որպես անտեղյակություն, նրա վստահեցմամբ որոշbuեր արդեն անցել են միջազգային հավատարմագրում։ Այդ դիպլոմները, որ տալիս են մեր voirs համալսարաններ, ճարտարապետաշինարականը, Պոլιτεխնիկը, Պետական համալսարանը, մի քանի այլ համալսարաններ, նրանք ողակի գիրառելի են, այսինքն աշխատաշուկայում ճանաչելի են, նույն թվում նաև եվրոպական տարբեր երկրներում։ Գրցության փորձագետը կարծում է, որ ակադեմիական քաղաքը լավագույն դեպքում կարող է դառնալ քաղաք ուրվական, որտեղ կա zev առանց բովանդակության։ Առաջարկում են նախ ստեղծել տեխնոլոգիական ողվացությամբ համալսարան Երևանիից դուրս։ Արտասնավետության դեպքում նոր անցնել կտրուկ փոփոխությունների Կառավարությունը աճացելու է բուսաբույսներին, գառնանացան հացահատիկ մշակողներին 1 հեկտարի համար 70000 դրամ կտրամադրվի։ Եգիպտացորեն աճեցնողներին 85000 դրամ։ Հատիկանտեղեն մշակողները 100000 դրամ կստանան։ Արվույտ ու կորնգան աճեցողները 110000 դրամ կստանան։ Սակայն կառավարության այս որոշման հետ կապված խնդիրներ կան։ Ըստ գյուղβολտի ներկայացուցիչ գումարը կառավարությունը ի սկզբանե չի տալու։ Գործադիրը սпасելու է, թե երբ գյուղացին կմշակի իր հողը, նոր ցումար կփոխանցի։ Մենք ասում ենք օկնություն գյուղացում։ Եթե գյուղացուն օկնություն, ուրեմն մենք պետք է տանք ժամանակին, որ ביսին նա կարողանա ցանել։ Բարիի կուլտիվացիանից ցանիrceil երբերի, եթե մենք այդ բոլորը չենք անում, պրոստը վերջում ենք տալիս, երբ գիտեմ դա Իշկանովկա նոպաստ, նո կնոպաստի բայց ոչ այն աստիճան։ Ժամանակի առումով չեն հասցնելու։ Նախագիծն այս տարի կյանքի կոչելու համար առնվազն աշտանը պետք է գյուղացուն իրազեկեին։ Հիմա էլ իմաստ ունի համոզված է փորձագետը, աշտանը պետք է արդեն վառած լինեին իրենցողերը։ Գառնանը վառածողի վրա կատարված աշխատանքը բերքատություն չի ապահովելու։ Բացի այդ, սերմերը պետք է պարտադիր սերտիֆիկացված լինեն կա հավաստագրված է կա Հայաստանի Հանրապետություն Այո իհարկե մենք վարջալով Լոբու արվույտի այս բոլոր նշակապույսերի դեպքում կան որոնք որնե Հա այսինքն կա Այո Փոխարենը ցյուղ වලորտի ներկայացուցիչը ըտնում է, հանրապետությունում համապատասխան քանակով հավաստագրված սերմեր չկան, ու այդ սերմերը պետք է ներկրվեն արտերկրից, մասնավորապես Ռուսաստանի Դաշնությունից։ Գործընթացը ամիսներ կտա, քանի որ պետք է անցնի բանկացությունների փուլ, համապատասխան փաստաթղթավորում, voraki երաշխիք, իսկ այս ֆերմերները, ովքեր զբաղվում են գարու ու ծորենի մշակմամբ, ունեն vorakial արտադրանք, սակայն չունեն հավաստագիր։ Չեն կարողանա օկտվել ծրագրից։ Մարտի 19-ի հորդառատ Անձրևի ժամանակ նկարահանված կադրերն են։ Անձրևաճրերը հեղեղել էին անցումներն ու բոլոր փողոցները։ Որոշ հատվածներում այնքան, որ շատ մեքենաներ կիսով չափ հայտնվել էին ջրում, իսկ Կորյուն Տերյան Խաչմերուկը վարորդները հատում էին մեքենան վնասելու գնով։ Փաճառը քանդված ասֆալտներ, որի փաճառով վնասվել էր նաև տրոլեբուսը։ Քաղաքապետարանից པར་զաբանում են շինարարությունը, սկսած ընկերությունը, որը պարտավոր էր նախքին տեսքին ^{*} տեսքին բերել փողոցը արդեն ծուգանվել է երբ انشاء الله հաճել են եղել դա այդ վանքով որոշ apartament եղել էր որ դերատար համակարգի սա չեն հարցրել այդքան մեծ քանակի ջուրը տանում են 2023 թվականի փետրվարին Տիգրան Ավինյանը Կարմիր Ջապավեն կտրեց Փակշուկայի դիմաց անցած Գետնածումի batim առողջության ժամանակ, որի վրա ծախսվել էր 50 միլիոն դրամ։ Եվ հավաստիացված է, ներդրումները, որ իրականացվել են ժամանակից անցում է կառուցվել ջրահեռացման համակարգով։ Մինչդեռ այս տարի փորձնական կիրառության ժամանակ, երբ որ շատ ուժեղ անձրևներ են տեղացել, ամբողջ Գետնածումը ջրի մեջ էր։ Երևանի քաղաքապետարանից նաև հիշեցրել են, որ ինչպես ջրամատակարարման այն ესэл ջրահերածման սպասարկուն իրենց գործառույթը չէ, որ դրա պատասխանատուն Veolia Djur ընկերությունն է։ Այստեղից հրաժարվել էին պատասխանել հարցերին։ Տեսել մեր Երևանյան փոսերը, շատ իսկեսը մնացելա փոսի մեջ։ Չնայած Veolia Djur-ին ազ նվաթա այդ համակարգը որպես շաղորտման եւ սփարտարկման պայմանագծի ժանակում այդ համակարգը մեկ-մեկ գումից նիպես փորձում ենք ֆարմացնել խողովակաշարերին որոღեոք երartifactIdան հնամաշեն ըստ massagetների մայրը քաղաքի ղեկավար համակարգը մեغ massats love չի գործում խողովակներն ու դիտահորերը դիգմից ու աղփից ժամանակին չեն մաքրվում ինչդեռ ըստ կարքի անձրևատար ցանցը պարտադիր պետք է մաքրել տարին 3 անգամ գառնանը ձնհալից հետո ամրանն ու աշնանը նայ Ֆորդարա տանձրևներից հետո բնապահպան թերմինը Յենոքյանը հիշեցնում է սխալ կառավարման պատճառով տարիներ առաջ փակված գետառը, որը խաղակի Սելավհատար հիմնական ուղին էր։ Երևանինը զրկել են գետ ունենալու հնարավորությունից եւ այն massivները, որտեղ որ թեկություններ կան, դրանք հիմնականում գետերի ջրերի այսպես կൂട്ടակման, անձրևների կൂട്ടակման աղբյուր են հանդիսանում։ Ջուրը ու պետք է հոսի, եթե ճանապարհ չունի։ Սալդեր ամենը չէ։ Խորթային տարիներին կառուցված շատ փողոցներ ու անկամ թաղամասեր ունեն Հեղեգատար համակարգ, իսկ եղածների թողտվությունն էլ էի իզորուչ է ապահովել անձրևաջրերի հերրացումը։ Ասում են, բնապահպանն ու հավելում շատ փողոցներ կառուցվել են թեկությամ պայթաշվարկով, որ անձրևաջրերը Հոսեն որևէ զորի ուղությամ։ Իսկ վերջին տարիներին կառուցված նորակառույցները ուղակի փակել են ջրի հոսքի ճանապարը։ Մայդակ քաղաքում 19-ամյա Բարդրթը նիսանով վրաերթի են ընթարկել 13-ամյա հետյոտնի։ Տեփքի տեղի ունեցել գորյունի փողոցում 19-ամյա Մարտինը նիսանով է եղել ու վրաերթի է ընթարկել 13-ամյա Նարեկպին։ 8-րդ թափոխստի չի դիմել ահաձանգել է շտապօգնություն, ոկնել օպերատիվորեն ժամնաց Երևանի շտապօգնության բժիշկների հերթապահ խմբին, երախային աջակցել հերացու անվանդի 1 համասարանական հիվանդանոց։ Ժամանել են 4-րդ այցը ճան Երևան քաղաքի գնդի առաջին գումար և հաշվի առնելով եղանական պայմանները Ներքին գործերի նախարարի և Ներքին գործերի նախարարության ոստիկանության պետի հանձնարարականով բարեկներն անցել են উজեգաթ վարչարայության Մայրախաղակում ու Մարզերում Շատ վայրերում ճանշինը որևէ աշխատանք չեր կատարել ճանապարհը մշակելու համար նման վիճակեր նաև գավառ Մարտունի ճանապարհին այստեղ բարեկային ճարայության ղեղալկունիկի Մարզի գումարտակի բարեկները 30-ից ավելի մարտտար 20-ից ավելի բեռնատար մեքենաներ դուրս բերել մերկասարույց ճանապարհներից իսկ 20-ից ավելի մեքենայལ་ դուրս են բերել ծնակույտից բայց ça ամենը չէ ստեղծվել հենա էիարան բարեկները մեքենաներում մնացած 20-ից ավելի քաղաքացիների այդ թվում հղիների ու անչափահասների ուղեկցել են տակ հmpելիք վերցնելու ու տականալու համար